Վրացի միլիاردատը Վրաստանի իշխող վրացական երազան կուսակցության հիմնադիր Բիձինա Իվանիշվիլին շվեյցարական Credit Suisse բանկի հետ նոր դատական վեճի մեջ է։ Վրաստանն պնդում է, որ արևմուտքի Իվանիշվիլիի վրա ճնշում է գործադրում երկիրը Ուկրաինական պատերազմի մեջ ներքաշելու համար։ Որբա Իվանիշվիլի և Artsatision PR ընկերությունը հայտնել է, որ Վրաստանի ղեկին վարչապետը դատական հայց է ներկայացնում Credit Suisse-ի դեմ։ Իրեն պատկանող Trust Fund-ից <us> միջոցները ստանալ չկարողանալու համար։ Այդ գործը կապչունի Credit ծու է դեմ դատական 1 այլ գործընթացի հետ որը իվանիշվիլի շահել էշ մարտին վրացական երազանկի նախագահ իրակլի կոպախիցեն ենթադրել է որ դրամական փոխանցումների հետաձգումը կարող է լինել համակարծված գործողությունների արդյունք որի նպատակն է վրաստանին ներքաշել ուկրաինական պատերազմի մեջ Վրաստանի նախին նախագահ դատապարտյալ Միխայել Սաակաշվիլին տեղափոխվել է քաղաքացիական հիվանդանոց։ Մինչ այդ Սաակաշվիլին հիվանդանոց տեղափոխելու պահանջով հանդես են եկել բժիշկների զգացված խումբ, որոնք պնդում էին, որ Սաակաշվիլին կարող է մահանալ կամ կոգնիտիվ խախտումներ ունենալ։ Մարդու իրավունքների պաշտպանի գլխավորությամբ ստեղծված բժիշկների խումբը մինչ այդ հայտարարել էր, որ չնայած նրան, որ Սաակաշվիլին դադարեցրել է հացադուլը, նրա առողջական վիճակը շարունակում է վատանալ։ Սաակաշվիլին ծ թվականի աշնանը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ց առաջ։ Դատադատապարտված է 6 տարի ազատազրկման պաշտոնեական լիազորությունները չարաշահելու համար։ Եվս 3 քրեական գործով դատական նիստերը շարունակվում են։ Դրանցվում է նաև սահմանա ապորինի հատելու մեծadrանկը։ Հաղակաշվերին վրաստան에서 ժամանել Բեռնատարի մեջ ཐակնված։ Թբիլիսի պետական համալսարանի ուսանողները նորից կարող են հերավար սովորել։ Այս որոշումը համալսարանի ղեկավարությունը կայացրել է ուսանողների ցույցերից ու քրթության եւ գիտության նախարարության կոչից հետո, հաշվի առնելով ուսանողների հիբրիդային ռեժիմով դասընթացները կազմակերպելու պահանջները։ Ուսանողների բողոքի պատճառը բնակարանների վարձավճարներ, որը հատկապես բարձրացել է Ուկրաինայում սկսված պատերազմից հետո Ռուսաստանցիների եւ Ուկրաինացիների վրաստան մեծ ներհոսքի պատճառով։ Ուկրաինայում եւս 9 վրաստանցի կամավորական է վիրավորվել։ Այս մասին Facebook-յան իրաժում գրել է վիրավորված կամավորներից մեկը՝ Լադոգամ Սախուրդիան։ Վերջին իս խոսքով բոլոր վիրավորների վիճակը կայուն է։ Նշենք, որ մինչ օրս Ուկրաինայում 9 կամավոր է զոհվել, որոնցից մեկի դին չեն կարողանում վրաստան տեղափոխել Մարիուպոլ քաղաքում արկայի հատի ձելնելով։ Հատկանշական է, որ Ուկրաինայում ռազմական գործողություններին մասնակցել է նաև գործող դիմադիր падգամավոր Ալեկո Էլիսաշվիլին, որն արդեն վրաստան է վերադարձել։ Ուկրաինայում ռազմական գործողություններին մասնակցում է նաև վրաստանի պաշտանության նախին նախարար Իրակլի Օքրուաշվիլին, որն ուրեր առաջ է վերադարձել։ Ռուսաստան. Օկրուաշվիլին Ուկրաինայի զինված ուժերի շարքային է դարձել։ Վրաստանում կատակում են շարքային պաշտպանության նախարար Իրաքլի Օկրուաշվիլի։ Վրաստանում հարցվածների 54%-ը դրական է գնահատել երկրի խորթային շրջանը, 14%-ն այն գնահատել է շատ բացասական, 24%-ը՝ բացասական։ Հարցումն իրականացրել է Հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոն Վրաստան գազմագերպությունը։ Հատկանշական է, որ ազգությամբ վրացի հարցվածների միայն 21%-ն է դրական գնահատել խորթային միությունը։ Ի տարբերություն Վրաստանում բնակվող հայերի 69%-ի եւ ադրբեջանցիների 70%-ի, որ դրական են գնահատել խորթային ժամանակաշրջանը